Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգարժան նախագահություն, հարգելի պատգամավորներ, շարունակում ենք 2022 թվականի բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկումները։ Երեք շաբաթ առաջ այս ամբիոնից ես ներկայացրեցի այն հիմնական բովանդակային կետերը, որոնք առանձնահատուկ են 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծին, և նախ և առաջ ձեզ եմ ներկայացնում այն փոփոխությունները, որոնք տեղի ունեցել այս երեք շաբաթյա ժամկետի ժամանակահատվածում կամ ժամկետի ընթացքում։ Վերջնական նախագիծը, լրամշակված նախագիծը պետական բյուջեի մասին օրենքի հատվածում եկամուտների մասով նախատեսում է 1,947,8 միլիարդ դրամ եկամուտներ։ Բյուջեի ծախսերը կազմում են 2,184 միլիարդ դրամ ծախսեր, իսկ դեֆիցիտը 236,2 միլիարդ դրամ։ Բացի նշված ծախսերը, 2022 թվականի պետական բյուջեի առաջնահերթությունների հավելվածում ներառված են 85,556,000,000 դրամ ընդհանուր արժեքով լրացուցիչ միջոցառումներ, որոնք կարող են իրականացվել, եթե բյուջեի եկամուտները գերազանցեն նախագծով սահմանված չափը կամ նախատեսված ծախսային միջոցառումների մի մասն իրականացվեն սահմանվածից որոշակի պակաս արժեքով։ Երեք շաբաթ առաջ 2022 թվականի պետական բյուջեի նախագիծը ազգային ժողովում ներկայացնելուց հետո նախագծի եկամուտներում, ծախսերում և դեֆիցիտում փոփոխություններ ունեցել են մի քանի պատճառներ, որոնցից առաջինը օրենքով սահմանված արտաժութային ծախսերի, եկամուտների և ֆինանսավորման աղբյուրների դրամային մեծության վերահաշվարկումն է սույն թվականի նոյեմբերի 1-ի փոխարժեքով։ Ընդհանուր առմամբ բյուջեի եկամուտների գծով զուտ ավելացումները կազմել են 1,548,3 միլիոն դրամ, որից հարկային եկամուտներն ավելացել են 82,8 միլիոն դրամ, պայմանավորված վարկային նոր ծրագրերի ծավալին համապատասխան հաշվարկված լրացուցիչ հարկային եկամուտներով։ Այլ եկամուտները նվազել են 42,8 միլիոն դրամով, պայմանավորված փոխարժեքային վերահաշվարկով։ Պաշտոնական դրամաշնորներն ավելացել են 1,508,4 միլիոն դրամով, ինչը ձևավորվել է մի կողմից փոխարժեքային վերահաշվարկների և մյուս կողմից Եվրոպական Միության դրամաշնորային աջակցության ավելացման արդյունքում։ Վերջինս ուղեկցելու է Երևանի տրանսպորտային համակարգի բարեփոխումների շրջանակում նոր ավտոբուսների ձեռբերման համար ծրագրի իրականացման վարկային միջոցներին, որը այս վերջին շաբաթների ընթացքում կատարված լրացում է եղել։ Փոփոխությունների արդյունքում պետական բյուջեի ծախսերը զուտ արժեքով նվազել են 5,187,9 միլիոն դրամով, որից փոխարժեքի գծով վերահաշվարկի հետևանքով միջոցառումների արժեքները նվազել են 6,331,000,000 դրամով։ Բյուջետային գլխավոր կարգադիչների կողմից ներկայացված լրացուցիչ առաջարկությունների արդյունքում ծախսային ավելացումները կազմել են 1,143,4 միլիոն դրամ։ Բյուջեի եկամուտների և ծախսերի թվակված փոփոխությունների արդյունքում պետական բյուջեի դեֆիցիտը նվազել է 6,736,3 միլիոն դրամ չափով։ Դերևս տեղին է, որ ևս մեկ անգամ հակիրճ ներկայացնեմ այն հիմնական կետերը, որոնք բնորոշում են 2022 թվականի բյուջեի առանձնահատկությունները։ 2022 թվականին պետական բյուջեի նախագիծը ձևավորվել է կառավարության 2021-2026 թվականի ծրագրով սահմանված առաջնահերթություններին համահունչ, հատուկ կարևորելով… Հարգելի գործընկերներ, լրեք, շարունակեք, պարոն Խաչատրյան… Հատուկ կարևորելով անվտանգային հարցերի, կրթական համակարգերի, ինչպես նաև ներառական և որակյալ ենթակառուցվածքների զարգացման հարցերի լուծումը։ Այս խնդիրների լուծումը պետք է հիմք ստեղծի ինչպես 2022 թվականի, այնպես էլ հաջորդող տարիների բարձր տնտեսական աճի և դրա արդյունքում ավելացող հարկային վճարումների համար։ 2023 և հաջորդող տարիներին հարկային եկամուտների աճը նոր հնարավորություններ կստեղծի կարևորագույն նշանակության առողջապահական, սոցիալական և մեր հանրային կյանքի
այլ առաջնային հարցերի կարգավորման ուղված ծրագրերի բյուջետային ֆինանսավորման ավելացման համար։ 2022 թվականի պետական բյուջեի նախագիծը ձևավորվել է բարդ ժամանակահատվածում։ Դեռևս ամբողջովին հաղթահարված են 2020 թվականին արձանագրված երկու մարտահրավերների՝ կորոնավիրուսի համավարակի և Արցախյան պատերազմի անվտանգային սոցիալական և տնտեսական հետևանքները։ Չնայած դրան, այդպիսի բարդ պայմաններում մեզ հաջողվել է կառավարել այն հիմնական ռիսկերը, որոնք կարող են խոչընդոտել հետագա տնտեսական զարգացմանը։ Կարևոր է այն փաստը, որ կառավարությանը հաջողվել է պահպանել մակրոտնտեսական կայունություն, ինչի շնորհիվ 2021 թվականի առաջին կիսամյակի ընթացքում արձանագրվեց տնտեսության վերականգնման բավականին բարձր 5% չափով աճի տեմպ։ Գնահատում ենք, որ տնտեսական աճի բարձր ցուցանիշը կպահպանվի մինչև տարեվերջ և հուսալի հիմք կդառնա 2022 թվականի համար ծրագրված տնտեսական աճի համար։ 2022 թվականի պետական բյուջեի ծրագրերի հիմքում ընկած են հետևյալ հիմնական մոտեցումները. ստեղծել տնտեսական պայմաններ, որոնք նպաստավոր կլինեն մասնավոր հատվածի բարձր տնտեսական ակտիվության համար և կայուն պայմաններ կստեղծեն 7% տնտեսական աճի համար։ Տնտեսական տարբեր ծրագրերով և հատկապես ենթակառուցվածքների զարգացման ուղված կապիտալ բնույթի ծախսային ծրագրերով նպաստել բարձր տնտեսական ակտիվությանը, միաժամանակ բարձրացնելով տնտեսական աճի երկարաժամկետ պոտենցիալը։ 2022-ի համար պետական բյուջեի կապիտալ ծախսերը կկազմեն 352 միլիարդ դրամ կամ համախառ ներքին արդյունքի 4.5%-ը։ Նշվածից բացի համայնքներին կհատկացվեն մոտ 18.4 միլիարդ դրամ գումարով կապիտալ նշանակության սուբվենցիաներ համայնքային նշանակության ենթակառուցվածքային ծրագրերի համաֆինանսավորման նպատակով։ Նախատեսվում է իրականացնել 2 տրիլիոն 184 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով ծախսեր, ինչը մոտ 184 միլիարդ դրամով ավելին է, քան 2021 թվականի ճշտված ծախսային բյուջեն կամ 334 միլիարդ դրամով ավելի, քան տարվա համար նախապես հաստատվածը։ Բյուջետային ծախսերի կառուցվածքը պետք է համապատասխանեցվի միջնաժամկետ ֆինանսավորման սեփական հնարավորություններին։ Ընթացիկ ծախսերը պետք է սահմանափակվեն պետական բյուջեի հարկային եկամուտների չափով, իսկ ներգրաված պարտքային միջոցները բացառապես ծախսվեն զարգացման ուղված կապիտալ ծախսերի ֆինանսավորման նպատակով։ Շնորհիվ հարկային եկամուտների ավելացման, ծախսերի կառավարման կանոնների վերականգնման, ինչպես նաև բյուջետային դեֆիցիտի անվտանգ չափի, 2022-ին իրականացնել նկատելի ֆիսկալ կոնսոլիդացիա և զգալիորեն բարելավել կառավարության պարտքի կառավարման հարցերը։ 2020 թվականին արձանագրված համախառ ներքին արդյունքի նկատմամբ 63.5% մակարդակից պարտքի հետևողական նվազեցման արդյունքում 2022-ի ավարտին այն կգտնվի համախառ ներքին արդյունքի 60.2 մակարդակին մոտ։ Էապես կբարելավի պարտքի կառուցվածքը, դրանում ավելացնելով դրամային պարտքի տեսակարգշիռը, ինչպես նաև կնվազեցվեն արտարժութային ռիսկերը։ 2022 թվականին համախառ ներքին արդյունքի նկատմամբ պետական բյուջեի ծախսերը կկազմեն 27.7%։ Ընթացիկ ծախսերը կազմելու են համախառ ներքին արդյունքի 23.2%-ը, իսկ կապիտալ ծախսերը համախառ ներքին արդյունքի 4.5%-ը, ինչն այս տարվա համար սպասվող 3.2% մակարդակից ավելին է 1.3%-ային կետով։ 2022 թվականին տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության կապիտալ ծախսերը, որոնք հիմնական ենթակառուցվածքային նշանակության են, կազմելու են 149 միլիարդ դրամ կամ 2021 թվականի ճշտված բյուջեով որոշված ցուցանիշից 61.8%-ով ավելի։ 61.8%-ով ավելի։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կապիտալ ծախսերը, որոնք առավելապես սոցիալական ենթակառուցվածքների դպրոցների նախադպրոցական հաստատությունների և մարզական հաստատությունների հիմնանորոգման կամ կառուցման ուղված ծախսեր են լինելու, կազմելու են 33 միլիարդ կամ 3.6 անգամ ավելի, քան 2021 թվականի ճշտված բյուջեն։ Առողջապահության նախարարության կապիտալ ծախսերը կազմելու են 7.2 միլիարդ դրամ
կամ 2.1 անգամ ավելի, քան 2021 թվականի ճշտված բյուջեն և այլն։ Պետական բյուջեի եկամուտները 2022-ին կանխատեսվում են 1 տրիլիոն 946 միլիարդ դրամ չափով, ինչը 2021 թվականի նկատմամբ ավելի է 289 միլիարդ դրամով կամ 17.5%-ով։ Բյուջեի եկամուտները կկազմեն 2022-ի համախառ ներքինացումի 24.7%-ը։ Եկամուտների գերակշիռ մասը մոտ 95%-ը կձևավորվեն հարկային վճարումներից։ Հարկային եկամուտների ավելացումը երկարաժամկետ մակրոտնտեսական կայունության հիմնարար հարցերից է։ Կառավարության ծրագրով սահմանված է, որ հնգամյա ժամանակահատվածում հարկային եկամուտների ցուցանիշը համախառ ներքինացումի նկատմամբ պետք է հասնի 25%-ի։ 2021 թվականին սպասվող ցուցանիշը կկազմի մոտ 22.5%։ Հաջորդ 5 տարիների ընթացքում հարկեր համախառ ներքինացում ցուցանիշը կբարելավի 2.5%-ային կետով, և այդ աճի ցուցանիշը նախատեսում ենք 2022-ին բարելավել ավելի մեծ չափով, քան միջին տարեկան ծրագրային աճի ցուցանիշն է։ Պետական բյուջեի նախագծով նախատեսվում են 1 տրիլիոն 844 միլիարդ դրամ հարկային եկամուտներ, ինչը 263 միլիարդ դրամով կամ 16.5%-ով ավելին է, քան 2021-ին սպասվող հարկային եկամուտներն են։ Հարկային եկամուտները 2022-ին կհասնեն համախառ ներքինարդյունքի 23.4%-ը, ինչը 2021-ի նկատմամբ ավել է 0.9%-ային կետով։ 2021-ի համեմատությամբ հարկային եկամուտների աճի մոտ 0.4%-ային կետը նախատեսվում է ապահովել հարկային օրենսդրության տեղի ունեցած փոփոխությունների արդյունքում, այդ թվում մետաղական խտանյութերի համար սահմանված պետական տուրքերի լրացուցիչ եկամուտների հաշվին, իսկ մնացած 0.5%-ային կետը հարկային վարչարարության բարելավման շնորհիվ։ Կարևոր է նշել, որ վարչարարության բարելավման հաշվին հարկային եկամուտների ավելացումն ունի մեկ այլ ոչ պակաս կարևոր հետևանք, ինչը ստվերային տնտեսության կրճատումն ու տնտեսական գործունեության պայմանների հավասարության արմատավորումն է։ Պետական բյուջեի դեֆիցիտի կանխատեսվող մեծությունը 2022-ին կկազմի 236 միլիարդ դրամ, իսկ զուտ փոխարու միջոցների մեծությունը 356 միլիարդ դրամ։ Զուտ փոխարու միջոցները 250 միլիարդ դրամի չափով կլրացվեն գանձապետական պարտատոմսերի և 106 միլիարդ դրամ չափով արտաքին բյուջետային աջակցության վարկերի հաշվին։ Պետական պարտքի կանխատեսվող չափը 2022-ի ավարտին կհասնի 4 տրիլիոն 741 միլիարդ դրամի, ինչը հաջորդ տարվա համախառ ներքինարարությունքի 60.2%-ն է։ Ընդ որում, պարտքի ընդհանուր գումարի 69%-ը կկազմի արտաքին պարտքը, իսկ 31%-ը ներքին պարտքը։ Հատկանշական է, որ 2021-ին իրականացվող և 2022-ին զգալի չափով իրագործված կլինի կառավարության ծրագրով ամրագրված պետական պարտքի կառուցվածքում ներքին պարտքի տեսակարգի ավելացման քաղաքականությունը։ 2020 թվականին ներքին պարտքը պարտքի ընդհանուր կառուցվածքում կազմում էր 25.4%, և 2022-ի ավարտին, ինչպես նշեցի, այն կհասնի 31%-ի։ 2022 թվականին կառավարության պարտքի սպասարկման տարեկան ծախսը պլանավորված է 214 միլիարդ դրամի չափով։ Այն կկազմի բյուջեի ծախսերի 9.8%-ը կամ տարվա համար կանխատեսվող համախառ ներքինացումի 2.7%-ը։ Պարտքի միջին կշռված տոկոսադրույքը կկազմի 5.1%։ Բյուջեի իրականացումը բնականաբար ուղեկցվելու է որոշակի ռիսկերով, որոնք նորից հակիրճ կկրկնեմ մի քանի հիմնական կետերով։ Առաջին հերթին դա բնականաբար արտաքին միջավայրն է, որովհետև այդ միջավայրում է, որ արտահանմանը կողմնորոշված հատվածը տնտեսության կունենա այն ցուցանիշները, որոնք կանխատեսված են մեր կողմից, և այդ արտաքին տնտեսական միջավայրի դրական կամ բացասական փոփոխությունները կանխատեսված է համեմատությամբ, կարող են որակվել որպես առաջին հիմնական ռիսկային գործոն։ Երկրորդը կորոնավիրուսի համավարակի կառավարումը և հետևանքների հաղթահարումն է։ Միջազգային շրջանակներում ավելի շատ են այնպիսի տեսակետները, որոնք վկայում են,
համավարակի հետևանքների շարունակականության հետ կապված նոր հնարավոր մարտահրավերների մասին։ Երրորդ կետը, ինչի մասին հաճախ խոսել ենք նաև նախորդող քննարկումների ընթացքում, կապիտալ բնույթի ծախսերի կատարողականի հետ կապված հարցն է։ Հաջորդ տարվա պետական բյուջեով նախատեսված չափերը զգալի բարձր են պատմական ցուցանիշներից, և այդպիսի բարձր ցուցանիշներով ծախսերի իրականացումը պահանջում է այդ գործընթացների կառավարման առանձնահատուկ ջանքեր և հետևողականություն։ 2022 թվականին շարունակելու ենք բարձրացնել իրականացվող ծրագրերի և դրանց համար հատկացվող ծախսերի արդյունավետությունը։ Այդ աշխատանքները ներառում են ծախսային ծրագրերի բովանդակությունը բարելավելու, այդ ծրագրերի իրականացման մեխանիզմները հստակեցնելու և նախատեսված ֆինանսական միջոցներն ավելի արդյունավետ օգտագործելու հարցերը։ Իսկ հիմա անհրաժեշտ է, որ պարզաբանեմ նաև, թե ինչու բյուջեի լրամշակված տարբերակում տեղ չեն գտել պատգամավորների կողմից այս ժամանակահատվածում ներկայացված ծախսային մեծ կամ փոքր չափով ավելացումներ ենթադրող առաջարկությունները։ Սակայն, հաշվի առնելով, որ դրանք բավական մանրամասնորեն պարզաբանված են այն ամփոփաթերթում, որ ուղեկցող փաստաթղթի տեսքով ներկայացված է ազգային ժողովին, ես կանդրադառնամ միայն այն ընդհանրական պարզաբանումներին, որոնք բնորոշ են ստացված առաջարկությունների որոշակի խմբերի։ Առաջինը վերաբերում է սոցիալական ոլորտում ծախսային կտրուկ ավելացումներին։ Օրինակ, ստացել ենք այնպիսի առաջարկություն, որի լուծման համար կպահանջվեր 2022 թվականի պետական բյուջեում կենսաթոշակներին ուղղվող ծախսերն ավելացնել 200 միլիարդ դրամով։ Շատ հասկանալի է, որ այս տարվա ընթացքում արձանագրված գնաճը, որը զգալի չափով պայմանավորված էր նաև միջազգային շուկաներում հիմնական սպառման ապրանքների գների ավելացմամբ, ազդել է մեր բնակչության գնողունակության վրա։ Ակնհայտ է նաև, որ այդ փաստը պահանջում է, որ առաջիկայում միջոցներ գտնենք կենսաթոշակների ավելացման համար, ինչը և նախատեսված է կառավարության ծրագրով։ Մենք նախատեսում ենք նշված խնդրի լուծմանը մեր մոտեցումները ներառել արդեն իսկ 2023-2025 թվականների միջնաժամկետ ծրագրում և սահմանել կենսաթոշակների ու սոցիալական նպաստների ավելացման այն սցենարը, որն առաջիկա տարիներին լուծելու է այդ խնդիրը։ Երկրորդ խումբ առաջարկությունները վերաբերում են սոցիալական նշանակության այլ ծրագրերի ֆինանսավորումների ավելացումներին կամ նորերի համար ֆինանսական միջոցներ հատկացնելուն։ Մեզ համար կարևոր է, որ յուրաքանչյուր դեպքում ֆինանսական միջոցների ավելացումը քննարկվի նախ և առաջ այն արդյունքների տեսանկյունից, որոնք պետք է իհայտ գան այդպիսի ծախսային ավելացումներից։ Դրա քննարկման լավ հնարավորությունը 2023 թվականի պետական բյուջեի քննարկումների գործընթացն է, որը մենք նախատեսում ենք սկսել մի քանի ամսից, և այդ շրջանակում կանդրադառնանք ստացված բոլոր առաջարկությունների ներքո նոր ծրագրային նախաձեռնություններ սահմանելու կամ եղածները լավարկելու մոտեցումներին։ Երրորդ խումբ հարցերը վերաբերում են դպրոցների, մանկապարտեզների կամ մարզադպրոցների հիմնանորոգման կամ կառուցման համար ֆինանսական միջոցների հատկացմանը։ Թվարկվածներն անելիքներ են, որոնք չափազանց կարևորվում են նաև կառավարության ծրագրով, և դրանց ֆինանսավորման համար զգալի ֆինանսական միջոցներ հատկացված են եղել արդեն իսկ 2022 թվականի պետական բյուջեի մասին ձեզ ներկայացված օրենքի նախագծով։ Մեր մոտեցումն այս հարցում այն է, որ ստացված առաջարկություններն այս տարվա ընթացքում համադրվեն մեր հանրապետությունում համանման իրավիճակում գտնվող և հրատապ լուծում պահանջող նման հարցերի հետ, և ընտրվածները ներառվեն գալիք տարվա պետական բյուջեի նախագծում։ Հնարավոր է նաև, որ քննարկումների արդյունքում որոշումներ կկայացվեն արդեն իսկ առաջիկա ամիսների ընթացքում, և դրանց մի մասի համար կձեռնարկվեն նախագծանախահաշվային փաստաթղթերի պատրաստման աշխատանքներ, որպեսզի հաջորդ տարում արձանագրենք նորոգման աշխատանքների շոշափելի առաջընթաց։ Հետևաբար, բոլոր թվարկված դեպքերում մեր մոտեցումը եղել է ոչ թե ստացված առաջարկությունների մերժումը, այլ դրանց իրագործման այնպիսի եղանակի որդեգրումը, որը անելիքները դասակարգում է առաջնահերթ հաջորդականությամբ և թույլ է տալիս գալիք ժամանակահատվածում հաջորդող տարիների ընթացքում գտնել այդ
թվարկված կարևոր խնդիրների լուծումը։ Այստեղ ես կանգ կառնեմ և հավանական է առկա բոլոր հարցերին, որոնք իմ խոսքում չպարզաբանեցիք, փորձեմ պարզաբանել հարցերի վերաբերյալ իմ ներածուցիչ պարզաբանումների և բացատրությունների միջոցով։ Շնորհակալ եմ։